Հայաստանը նոյի երկիրն է, առաջին քրիստոնյա պետությունը։ Սա ոչ միայն մեր ինքնությանն է առնչվում, այլև մեր երկրի հանդեպ տուրիստական հետաքրքրությունը, որը գլխավորապես պատմաճարտարապետական, հոգևոր ու մշակութային բնույթ ունի։ Օտարերկրացուն Հայաստանի մասին ճշգրիտ տեղեկություն տալը երկրի վարկանիշին է վերաբերում։ Պլյուսովի անվան համալսարանում որոշել են հայ հոգևոր մշակույթ, կրոնական տուրիզմ և աշխարհի կրոնները, առարկաները դասավանդել։ Պետական լեզվաբանական համալսարանում գործող միջազգային տուրիզմ գիտաուսումնական կենտրոնի խնդրանքով և Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի տնօրինությամբ այդ առարկաները հոգևորականներ են դասավանդում՝ Տեր Ասուղիկ Քահանա Կարապետյանը և Շահե Վարդապետ Անանյանը։ Կրթությունը երկաստիճան է՝ բակալավրիատ և մագիստրատուրա։ Անգլերեն, ֆրանսերեն, գերմաներեն, իտալերեն, իսպաներեն, չինարեն սովորած ուսանողները ձեռք են բերում հյուրընկալություն, տուրիստական օպերատորական գործ, էքսկուրսավարություն, անիմացիա մասնագիտությունները։ Դասախոսներ, ովքեր կկարողանան առավելագույն ճշգրտությամբ ներկայացնել այն բոլոր հարցերը, որոնք շոշափում են տուրիզմի ոլորտում, նույնիսկ երեխաների հոգևոր աշխարհում այդ փոփոխությունը, որ ես տեսնում եմ, որ այս երեք առարկաները վերում են, դա շատ կարևորում եմ նրանց հայրենասիրական, դա ընդհանրապես դաստիարակության գործում։ Մեր նկարահանման ժամանակ մագիստրատուրայի ուսանողների մոտ կրոնական տուրիզմի դաս էր։ Տեր Ասուղիկ Քահանա Կարապետյանը հանձնարարել էր ներկայացնել մեր հարևան երկրների կրոնական խճանկարը, տեղեկություններ Վրաստանում, Ադրբեջանում, Թուրքիայում, Իրանում բնակվողների կրոնական պատկանելության մասին։ Հետո ուսանողները տեղեկություններ պարսեցին հարևան երկրներում հայկական կոթողների մասին։ Մեր նպատակն է նաև այս առարկայի միջոցով կազմել երթուղիներ դեպի հարևան երկրներ, քանի որ մեզ համար սկզբունքային նշանակություն ունի մշակույթի և կրոնի միջոցով երկխոսությամբ ազգերի և ժողովուրդների կյանքում փոխգործակցություն, համերաշխություն հաստատելու առումով։ Անշուշտ ինքնության պահպանությունը չափազանց կարևոր է, բայց ինքնության պահպանությունից զատ մարդը առաքելություն ունի նաև ուրիշի ինքնությունը՝ հարգելու, գնահատելու և պահպանելու։ Դասի ժամանակ իրանցի ուսանողը հետաքրքրվում է, էքսկուրսավարները հաճախ զբոսաշրջիկներին պատմում են, որ Էջմիածնի մայր տաճարի վրա պատկերված է Շահ Աբասի պատկերը։ Վարկած կա, որ տաճարը շահի ոտնձգություններից փրկելու համար նրա քանդակն են պատկերել։ Տեր Ասուղիկի պարզաբանմամբ այս տեղեկությունը պատմական հիմք չունի։ Այդ պատկերը, որ մենք տեսնում ենք Սուրբ Էջմիածնի հյուսիսային զանգակատան վրա, ավելի ուշ է փորագրվել, քանի որ զանգակատունն ինքն ավելի ուշ է կառուցվել 1680-ական թվականներին, իսկ Շահ Աբասյան արշավանքը դեպի Հայաստան կատարվել է 1600-ական թվականներին, նրա մահից հետո է կառուցվել զանգակատունը, հետևաբար դա Շահ Աբասի պատկերը չէ։ Շուշան Դավթյանը ավարտական աշխատանքը հենց կրոնական տուրիզմի մասին է պատրաստում։ Անահիտ Մալխասյանն արդեն աշխատում է որպես տուրիստական մենեջեր։ Երկրի տնտեսության մեջ տուրիզմը առանցքային դերակատարություն ունի, ուստի հարկ է առավել ճշգրիտ գիտելիքներ ստանալը։ Ոլորտում մեծ տեղ է գրավում հենց կրոնական տուրիզմը և հենց որպես մասնագետներ մեզ շատ ոչ թե ուղղակի պետք կգա, այլ առաջնային է։ Մեր երկիրը բավականին շատ ինֆորմացիա ունի տալու տուրիստներին, օտարերկրյան մեր հյուրերին։ Բրյուսովի անվան լեզվաբանական համալսարանի միջազգային տուրիզմ կենտրոնի տնօրեն Մարինե Հայրապետյանը նշում է, հաճախ է պատահում, որ հաստատված ջերմ հարաբերությունների արդյունքում ուսանողների կնքահայրերը դառնում են հենց հոգևորականները։ Այստեղ նույնիսկ չմկրտված ուսանողների համար մկրտության օր են սահմանել։ Աննա Թամրազյան, Գևորգ Ավաքյան, Եկեղեցական կյանք։